Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Նախ բոլորիդ ողջունում եմ։ Չեմ ուզում անդրադառնամ քաղաքական խոտանների խոսքերին, որոնք ուղղված են օդում, ոնց որ փոճիկներ։ Ես ավելի կարևոր տուրքերի հետ կապված հայտարարություն ունեմ անելու եւ առաջարկ։ Այս վերջերս վարչապետի այդ կառավարության նիստն եմ նայում ու մի հատ սենց բան է հնչում այդ խանութի մասին։ Չգիտեմ խանութը ումն է, ով է տերը, բայց խոսքս ուզում եմ ուղղել ոչ թե վարչապետին, այլ այդ դուխով տղեքին, կենտրոնական բանկի կառավարիչ, էկոնոմիկայի նախարար, ՊԵԿ-ի նախարար, նախագահ եւ ֆինանսների նախարարին։ Տղեկ, դուք այդ գերազանցիկի սինդրոմը երբ եք ոնց որ հաղթահարելու, ձեր վերադասին հաճոյանալու համար վնաս եք տալիս սովորական խանութներին, դժվար էր այնտեղ բացատրել, որ խանութը ոչ թե պետությանն է խաբել, այլ ընդամենը գոյություն ունի տարբերություն կանխիկ վճարելու եւ քարտով։ Այդ տարբերությունը, որ ասել են, դա ընդամենը բանկային կոմիսիայի մասին էր, որը մինչև 2,5% է։ Սա ասեմ այս հարցով, մեջները դուխ կթեք ու ծառայեք ժողովրդին, ոչ թե ծառայեք ձեր էգոներին կամ ձեր վերադասին։ Ինչ վերաբերվում է առաջարկին, ուրեմն մենք ունենք մի քանի սուպերմարկետներ, որոնք սպասարկում են մի քանի ընտանիքների համար եւ գնալով մեծանում են։ Տեսեք, Աննա Հակոբյանը ասում է բոյկոտեք 8 սուպերմարկետին, շարունակությունը ասեմ, նաև Ծիրանն է նույն մարդունը, եթե չգիտեն բնակչությունը, բոյկոտելուց բոյկոտեք, բայց ես միշտ դեմ եմ եղել բոյկոտելուն, ավելի շատ կոնստրուկտիվ առաջարկ եմ ուզում անեմ։ Եկեք սահմանենք որոշակի ժամեր կամ կիրակի օր սուպերմարկետները չաշխատեն, ասենք երեկոյան ժամը 10-ից հետո։ Խթանենք մեր փոքր տնտեսվարողներին բոլոր, սկսենք մեր համայնքից Երևան քաղաքի, եւ դրանով զարգացնենք փոքր բիզնեսը, ոչ թե ասենք մի ձև քթեք, գնացեք փակեք։ Այդ մի ձևը մի հատ էլ լսել էինք մեր ձևով, ախր դուք այդ մեր ձևովին ասում եք դա քրեածին արտահայտություն է, բայց դուք ասում եք մի ձև քթեք, այդ խանութը փակեք։ Ուրեմն խնդրում եւ պահանջում եմ, ժողովրդավար եղեք, ոնց ասել եք, եւ հետևեք ձեր սկզբունքներին։ Այսօր այսքանը։ Շնորհակալ եմ։